Սիրելի պատանի հայրենակիցներ, Աստծուն ճանաչելը սքանչելի ճանապարհորդություն է։ Գիտես, որ Աստված ուզում է ամեն օր ժամանակ անցկացնես իր հետ։ Մենք Աստծո հետ անցկացրած այդ յուրահատուկ պահը անվանում ենք մենիկ պահ։ Դա մի պահ է, երբ նստում ես մի հանդարտ վայրում, կարդում և մտածում ես Աստծո մասին, աղոտքի միջոցով խոսում ես նրա հետ։ Սիրելի պատանիներ, հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարը պատասխանում է հարցերի, որոնք կարող են առաջանալ քո մեջ։ Օրինակ, ինչու հնազանդվեմ Աստծուն, երբ ուրիշները դա չեն անում։ Կամ, ինչու է Աստված թույլ տալիս, որ վատ բաներ պատահեն։ Արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոտքներին։ Դե, սիրելի պատանի, պատրաստ ես ճանապարհորդության։ Եթե այո, ապա հետևիր հրաշալի հաղորդակցություն հաղորդաշարին։ Բարև ձեզ, սիրելի հեռուստատիտողներ, այսօր կխոսենք այն մասին, թե Աստծո խոստումները իսկապես ինձ համար են, և նաև ինչպես է Սատանան ստում Աստվածաշնչի մասին։ Այսօր մենք ունենք երկու համար։ Առաջին համարն է Հովանես 8-րդ գլխի 44-րդ խոսքը։ Նա, այսինքն Սատանան, ստախոս է և ստության հայր։ Երկրորդ համարը մեր Ռովմացիներին ուղված առաջին գլխի 25-րդ խոսքն է։ Նրանք Աստծո ճշմարտությունը ստության փոխեցին և երկրպագեցին ստեղծվածներին և ոչ թե ստեղծողին։ Սիրելի պատանի, եղել է, որ ինչ-որ մեկը քեզ որևիցե խոստում տա և իր խոսքի տերը չլինի։ Իհարկե հնարավոր է, որ մարդը այդպիսի բան անի, սակայն իմացիր, որ Աստված երբեք իր խոստումները չի մերժում։ Աստվածաշունչը մեզ ասում է. «Ամենամեծ և պատվական խոստումներն են մեզ տրված»։ Բ. Պետրոս առաջին գլուխ 4-րդ խոսք։ Օրինակ, Աստված խոստացել է հավիտենական կյանք տալ, եթե հավատաս Տեր Հիսուս Քրիստոսին որպես քո անձնական Տեր և Փրկչի։ Նա խոստացել է հոգալ իր զավակների համար, նա նաև խոստացել է միշտ լսել աղոթքները և պատասխանել դրանց։ Նա նաև խոստացել է միշտ քեզ հետ լինել, եթե դու իր զավակն ես։ Սատանան ստության հայրը կփորձի այնպես անել, որ չհավատաս Աստծո տված խոստումներին։ Նա նույնիսկ կփորձի քեզ խաբել, հավատացնելով քեզ, որ Աստծո տված խոստումները քեզ համար չեն։ Նա ուզում է մտածես, որ Աստված մոռացել է քո մասին։ Սիրելի պատանի, մի հավատա Սատանայի ստերին։ Աստծո խոսքը ասում է, խոստացողը, այսինքն Աստված, հավատարիմ է։ Եբրայցիներին 10-րդ գլուխ 23-րդ խոսք։ Երբեմն Աստված կարող է քո աղոթքներին պատասխանել տարբեր ձևերով և նույնիսկ քո ակնկալածից ուշ։ Սրանք այնպիսի պահեր են, երբ Սատանան ուզում է խաբել քեզ։ Հիշիր մի բան հաստատ, որ Աստված սիրում է քեզ երկնային սիրով։ Նա կկատարի իր բոլոր խոստումները քեզ ուղված ճիշտ ժամանակին։ Իսկ հիմա կխոսենք այն մասին, թե ինչպես է Սատանան ստում Աստվածաշնչի մասին։ Գիտես, որ Սատանան չի ուզում, որ կարդաս Աստվածաշունչդ ամեն օր։ Նա գիտի, որ դա կամրապնդի քո հավատը, և դրանով իսկ կօգնի քեզ հեռու մնալու մեղքից։ Աստվածաշնչում գրված է Սաղմոս 119-րդ գլուխ 11-րդ խոսք, որովհետև քո խոսքերը սրտումս պահեցի, որպեսզի քո դեմ չմեղանչեմ։ Քեզ Աստվածաշնչից հեռու պահելու համար Սատանան կստի։ Նա քեզ կփորձի հավատացնել, թե իբրև Աստծո խոսքը լի է սխալներով, սակայն պետք է հիշել, որ Աստված կատարյալ է և նա սխալվել չի կարող։ Դու պետք է հիշես, որ Աստված ճշգրտությամբ թելադրեց այն բոլոր բաները, որոնք գրված են Աստվածաշնչում։ Դրան գրի առան շատ մարդիկ, ովքեր Աստծուն հավատացին տարիներ շարունակ։ Աստվածաշունչն ասում է, Աստծո մարդիկ խոսեցին Սուրբ Հոգուց մղված։ 2-րդ Պետրոս առաջին գլուխ 21-րդ խոսք։ Սատանան կփորձի քեզ խաբել, որ դու մտածես, թե Աստվածաշունչը պարզապես լավ և խրատող գիրք է։ Աստվածաշունչում գրված է. «Ամբողջ գիրքը Աստվածաշունչ է»։ Բ. Տիմոթեոսի 3-րդ գլուխ 16-րդ խոսք։ Աստծո խոսքը ճշմարտություն է, որովհետև նա չի կարող ստել։ Սատանան մի գուցե քեզ կփորձի հավատացնել, որ Աստվածաշունչ կարդալը այդքան էլ կարևոր չէ։ Սակայն թույլ մի տուր, որ նա քեզ խաբի, ժամանակ հատկացրու ամեն օր Աստվածաշունչ կարդալու համար։ Աստված մեզ ասում է, որ իր յուրաքանչյուր խոսքը զգուշությամբ սովորենք, որպեսզի իմանանք, թե այն ինչ է նշանակում և ինչ է ուզում ասել։ Երբ սա անես, սիրելի պատանի, կկարողանաս հակառակվել Աստվածաշնչի մասին Սատանայի հորինած ստերին։ Առաջադրանք,
թվարկիրք ես տրված Աստծո խոստումներից 3-ը։ Եվ նաև հարց ունենք. Որտեղից գիտես, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է։ Այժմ եկեք աղոթենք։ Սիրելի Աստված, շնորհակալ եմ, որ պահում ես քո տված յուրաքանչյուր խոստումը։ Խնդրում եմ, օգնիր, որ ես էլ իմը պահեմ։ Նաև շնորհակալ եմ Աստվածաշնչի համար։ Օգնիր ինձ, որ այն կարդամ ամեն օր։ Հիսուսի անունով, ամեն։ Այսպիսով այսօր իմացանք, թե ինչքան կարևոր է Աստծուն հնազանդվելը եւ Աստվածաշունչ ամեն օր կարդալը։ Գնա եւ փորձիր ամեն օր ժամանակ հատկացնել Աստծու հետ հրաշալի հաղորդակցության համար։ Այսօր այսքանը, Աստված ձեզ հետ։